Ամ քնարկում էր գալիք նստաշրջանի առնչվող հարցեր, հանձնաժողովները եւ առհասարակ մեր ծրագրերը գալիք տարվան մաս համար։ Խմբակցության ծրագրերը։ Եվ վերջին օրերին ինչպես հայտնի է Ազնավտին դնորերի եւ վարչապետի դստեր միջոցառակաբանը, վեճ ընդհանուր միմյանց պատասխանում են տարբեր հարցերի շուրջ, ընդհանուր առմամբ իրը տպագրված հայտնի հոդվածն էր, որտեղ նշված են, որ Արթուր Հովհաննեսյանը եւ ևս երկու անձ համապատասխան վարչապետի ընտանիքի դեմ չափակարողությունն են ղեկավարել ու հորդել։ Ինչ տեսակետ ունեք սրա շուրջ եւ ըստ ձեզ արդյոք այդ ամենը միշտ ճշմարտության հատիկ կա, ինչի համար է ճշտ արձակ ղեկավարին, որպեսզի վարչապետի ընտանիքի դեմ չափակարողությունն ավելի Ես կարծում եմ մեր երկրում ազատության, խոսքի ազատությունը շատ բարձր մակարդակի վրա է եւ ցանկացած անձ իրավունք ունի իր կարծիքը հայտնելու եւ ցանկացած լրատվամիջոց իրեն հասանելի տեղեկատվության հիման վրա իրավունք ունի գրել հոդվածներ եւ հետեւություններ անել, դրա որեւէ արտառոցបាន տեղի չի ունենում։ Դա նորմալ կա, նորմալ երկխոսությունն է, նորմալ իրավիճակ է։ Կարծում եմ, որ այդ բովանդակությունը պետք է գնահատել այնպիսին, ինչպիսին ինքը կա, եւ վարչապետի դուստրը իրավունք ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացի իրավունք ունի խոսել եւ կահայտնել իր կարծիքը, եւ ես այդ ցավագին արձագանքը չեմ հասկանում, չեմ ընդունում առհասարակ, եւ որոշ շրջանակների կողմից չեմ հասկանում, չեմ ընդունում, կարծում եմ դա արհեստականորեն ուղղված թեմա է, պետք է այդ տեղեկությունը եւ մարդու կարծիքը հարգել, հաշվի առնել եւ աշխատել այնպես վարվել, որպեսզի մնալ քաղաքակրթության եւ քաղաքավարության շրջանակներում եւ փոխադարձ եւ ուղղակի ազատ ընդունել եւ քննադատությունը եւ նաեւ այն տեղեկությունները, որը ազատ մամուլը տարածում է տարբեր քաղաքական process-ների վերաբերյալ։ Կնախընտրի այդ հարցին չպատասխանել այս պահին։ Ամեն պարագայում դուք վստահում եք այդ հոդվածին, թե սպասում եք, որ պեսի փաստեր ներկայացվեն։ Ես կարծում եմ, որ հայկական ժամանակ թերթը շատ հեղինակավոր թերթ է, ես շատ վաղուց հետևում եմ իրենց գործունեությանը, շատ վաղուց եմ լրատվական դաշտի որպես փորձագետ եղել եւ գիտեմ, որ հայկական ժամանակը երբեք չի հրապարակում որևէ տեղեկություն, որի վերաբերյալ չունի փաստացի ինչ-որ փաստեր կամ տվյալներ։ Տիկին Բեղլոյան, դուք ինքներդ որպես պատգամավոր մտահոգություններ չունեք, չեք պատրաստվում նախաձեռնել, որպեսզի ԱԱՀ-ն ներկայացնի տարածաշրջանի տարածքները նշում է, որ անվտանգության հետ կապված երկու խնդիրներ կան եւ Ես կարծում եմ, որ մենք պետք է նայենք ապագային եւ պաշտոնանք պաշտոնյաների վերաբերյալ շատ այսպես չմտածենք, թե իրենք ինչ են ասում, պարզ է, որ մենք ունենք անելիք եւ մենք պետք է մեր պետությունը զարգացնենք եւ մենք նայենք դեպի ապագա եւ օրակարգ արհեստականորեն կարծում եմ պետք չի բերել որևէ այդպիսի քննարկումներ, քանի որ իրանք շեղում են մեզ մեր դեպի առաջ գնալու ուղղություններից։ Իսկ ցույց զուշացում է դուք Վանեցյանի հայտարարություններին, այսինքն ոչ չեք մոտենում, գուցե նա փորձում է ինչ-որ հարցում զուշացնել կամ ասում է, որ տեղեկություններ չունի։ Ես գիտեմ, որ Հայաստանի Հանրապետության որպես քաղաքացի ցանկացած մարդ իրավունք ունի իր կարծիքը հայտնելու, եթե այդ կարծիքը հիմնավոր է, ապա այդ կարծիքը կլսվի, եթե այդ կարծիքը ուղղակի կարծիք է մնում, այդ կարծիքը ինքը ազատ է արտահայտել, եւ ես կարծում եմ, որ ավելքան կարծիք այս պահին ես չեմ կարող այն ընդունել։ Շնորհակալ եմ։